Պարոն վարչապետ, դուք երեկ ասացիք, որ ձեզ երկու տարի է հարց են տալիս, թե ինչի օր առաջ պատերազմը չեք կանգնացրել, բայց երկու տարվա ընթացքում ձեզ ոչ ոք չի հարցրել, ինչ եք արել դուք, որ մենք հաղթանակ ունենանք։ Ես ֆիքսեցի Երևանից, որ ես էլ ձեր թիմակիցը լինելով, նույնիսկ փակ քննարկումների ժամանակ ձեզ այդ հարցը չեմ տվել և ոչ մեկին մեր թիմից չեմ տվել։ Եթե հնարավոր է, ասեք, ինչ եք արել դուք մեր հաղթանակի համար։ Հարցին պատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ։ Նախ առաջինը 2018 թվականից վարչապետի պաշտոնը ստանձնելով առաջնորդվել եմ ամեն ինչ բանակի համար սկզբունքով։ Եվ էլի ուզում եմ ասել, որ պատասխանատու եմ հայտարարում, որ չի եղել իմ վարչապետության օրոք մի դեպք, երբ որ բանակը որևէ հարց բարձրացնի, և ես այդ խնդիրը չլուծեմ առնվազն ֆինանսական մասով։ Տեսեք, էլի եմ ասում, այդքան քննադատված Սու 30 SM-երի դեպքը դրա ամենավառ օրինակն է։ Որտև գիտեք, վարչապետը և ընդհանրապես նույնիսկ պաշտպանության նախարարը, նույնիսկ ասենք գլխավոր շտաբի պետը, որը ենթադրենք հրետանավոր է, կամ սակրավոր է, կամ հետևակի մասնագետ է, ինքը պարտավոր չի փորձագետ լինել, թե այս օթանավը, այս օթանավը, այն օթանավը, թե այն օթանավը։ Այդ ուղղությամբ կան ռազմաօդային ուժեր, որոնք գնահատում են իրենց կարիքները։ Հասկանում եք, մենք պատկերացնում ենք, չէ՞, որ դա գեր ժամանակակից ինքնաթիռ է, խելագար գնով։ Ես ձեզ ավելին ասեմ, զինված ուժերը ինձ ներկայացրել են զինված ուժերի սպառազինության և տեխնիկայի պլան առաջիկա 10 տարվա համար, եթե չեմ սխալվում, որի ընդհանուր արժեք եղել է $12 միլիարդ։ Ես հիմա չգիտեմ, ինչի համար են բերել, ես ասել եմ, ոչ մի խնդիր չկա, կանենք։ Եվ բոլորը զարմացել են, ոնց $12 միլիարդ մենք կարանք ներդրում անենք, ես ասել եմ, այո, կարող ենք և համոզված եմ, որ կարող ենք։ Ինչ եմ արել, և մի քանի դրվագի մասին խոսել եմ, և փորձել եմ այդ կամքը նաև մեր որոշ բարձրաստիճան զինվորականների մոտ ձևավորել, բայց հիմա մարդիկ կան, որ պատերազմից հետո 20 թվի նոյեմբերի 9-ից հետո հոխորտում են բերանները բացած, իսկ պատերազմի մեկնարկի առաջին վարկյաններից նրանց միտք եղել է, թե ոնց ժամ առաջ ճողոպրեն ռազմի դաշտից։ Սա է փաստը։ Եվ այսօրվա քրեական գործերով հիմա հիմնավորվում է, որ դա ոչ միայն իմ տպավորությունն է քաղաքական, այլև շատ կոնկրետ փաստերով և փաստարկներով հիմնավորված։ Կամ ես ասում եմ, առաջի անգամ պատերազմը մեկնարկելուց հետո եմ իմացել, որ մեր բանակում կա սաղավարտի և զրահաբաճկոնի խնդիր։ Ինձ արձագանքում են, ասում են, որ ՍՌՏ-ը չգինեմ որերորդ ծրագրի որեջում գրված է, սաղավարդ և բան։ ՍՌՏ-ը ծրագրում գնահատվում, նախ կներեք, բայց վարչապետը պարծավոր չի, 100 քանի էջանոս տողերով փաստաթուղթը կարդա, ասի, վայ, ես ինչա գրած էստեղ։ Ինձ զեկուցվել է, որ պետք է բանակի համար, բանակը դա ստացել է։ Ինձ եկել են, ասել են, որ 15 միլիարդ պետք է, որ բանակը սնունդը նորմալապահովի, ասել եմ, կտանք։ Ինձ եկել են, ասել են, 100 քանի միլիոն դոլար է պետք, որ ինքնաթիռ առնենք, ասել եմ, կտանք։ Ինձ եկել են, ասել են, որ հրան բան առնելու համար, արկեր առնելու համար, այսքան միլիոն փող է պետք, ասել եմ, կտանք, 5 միլիոն, 10 միլիոն, 20 միլիոն, 30 միլիոն, չի եղել մի դեպք։ Իսկ հիմա քրեական գործերով ոմանք դատվում են, որովհետև պարզվում է, այդ իմ տված 10 միլիոնը
Տարել են իրանց գարաժում 73 թվից պահվող դուս գրած սնարյատները, բան են արել, փոշին վրից մաքրել են, բերել են մցրել պաշտպանության նախարարության պահեստ, և այդպես շարունակ, համեն դեպս նյութերը դրա մասին են վկայում, որև մեկի անմեղության կանխավարկածը չխախտելով։ Պարզական։ Շնորհակալություն, պան վարչապետ, չցանկանալով բարձրաձայնել կամ որևէ կերպ վնասել գործընթացին զինվորական, բայց հարց է առաջանում, որ ինձ էլ են տալիս, որ խոստացել եմ, որ ձեր մոտ կբարձրաձայնեմ, ինքնաթիռները, որ մենք գնել ենք, ինչի հիմա չի կիրառվում, չկա դրա կարիքը դեռ։ Ինչի անում։ Ինքնաթիռները, որոնք գնել ենք, հիմա այս պահին ինչի չի կիրառվում, դրա կարիքը չկա, թե։ Դե գիտեք, կիրառման ամեն ինչի միջալոց, որ այս պահին կիրառվում է, որովհետև կիրառման արդյունավետության խնդիր կա, որովհետև ամեն զենք ունի իր տեխնիկական պարամետրերը և նաև արդյունավետության հարց կա։ Համենայն դեպս մի բան ակնհայտ է, որ գիտեք, ես էդ էլ ա ուրիշ խնդիր, ես չեմ կարծում, որ քաղաքական իշխանությունը պետք է զանգի, ասի սրանով կրակեք, նրանով կրակեք, դրա համար կա սահմանադրությամբ նախատեսված մարմին, որը կայացնում է որոշումներ, որ որոշումները կայացնեն, այդ որոշումները կիրագործվեն։ Իսկ եթե կան դեպքեր, երբ որ պարզվում է, որ կառավարության տված այդ անսահմանափակ, մեր չափանիշներով անսահմանափակ գումարներով ձեռքաբերվել բան, որը 100%-ով կիրառելի չի, դա էլ առանձին թեմա է, որը պետք է քննարկվի։ Ես չեմ բացառում, որ լինեն այդպիսի դեպքեր, և ենթադրում եմ, որ այդպիսի դեպքեր կարող են լինել։ Բայց ձեր հարցին ես ուղիղ պատասխանում եմ, չի եղել մի դեպք, և իմչալով միջև օրս էլ չկա, որ բանակին ինչ-որ մի բան պետք լինի և կառավարություն ասի, գիտեք ինչ փող չկա, որովհետև այս գործում կառավարության դերը փող տալնա, մնացածը արդեն ինչ դիրք, որտեղ, ոնց, ուրիշ գործառույթներ էլ կա, իհարկե, որ նաև կառավարության դերն է, և կառավարությունն է պաշտպանության նախարարը, կառավարության ներկայացուցիչն է։ Շնորհակալ եմ։